Խնդիրը նրանում է, որ հայ առաքելական եկեղեցին 44-օրյա պատերազմից հետո դարձել է քաղաքական ընդդիմություն։ Ինչով է դա պայմանավորված, պարոն Հովհաննիսյան։ Միգուցե պատերազմի այդ պահն է շատ։ Ես չգիտեմ, ես առիթ եմ ունեցել, ասել եմ, կարծեմ Facebook-ում գրառում եմ կատարել, որ եթե կաթողիկոսը եւ ասենք եպիսկոպոսաց ժողովը տեսնում է Հայաստանի մի այլ ապագա, քան գործող իշխանությունը եւ քաղաքական մեծամասնությունը, ապա ամենայն հայոց կաթողիկոս կարող կոնդակով դիմել Հայաստանի հայ ժողովրդին, համայն հայությանը եւ ասել, որ ահա ես երաշխավորում եմ, որ 2040 թվականին կամ 41 թվականին մենք ունենալու ենք այսպիսի Հայաստան։ Սա կլիներ ազնիվ։ Երբ չկա նման հրապարակային խոսք, երբ չկա նման հրապարակային պատասխանատվություն, ապա եկեղեցու սպասավորների մասնակցությունը ընդդիմադիր շարժումների եւ նույնիսկ հովանավորությունը, սա արդեն քաղաքական խնդիր է, որ ես կարծում եմ աշխարհի ոչ մի երկիր հոգեվորական, կրոնական նման ինստիտուտ, նման հիերարխիա չունի եւ չի կարող ունենալ, նույնիսկ Վատիկանը։